Պարոն Թավադյան 3 էկոնոմիկայի նախարարը հայտարարությամբ էր հանդես եկել, նշելով, որ վերջին ամիսներին ունենք տնտեսական բավականին դրական աճ և, այսպես ասած, հույս էր հայտել, որ ներդրումները այլևս հորդելու են, աշխատատեղերը ավելանում են և ըստ էության Հայաստանը դառնում է շինհրապարակ։ Կիտարկե՞ք ձեր դիտարկումները և արդյոք այդքան դրական են արդյունքը։ Անցյալ տարի մենք ունեցել 8% համախառն ներքին արդյունքի, ինչը չափազանց մտահոգ է, խնդիրը նաև այն է, որ մենք ունեցել ենք արտահանման զգալի անկում, և ԵԱՏՄ երկրները դեպի Ռուսաստանն ենք ունեցել անկում, դա մտահոգ է, քանզի փոքր տնտեսություն ունեցող երկրի համար առաջին, այսպես ասած, փոքր շուկա ունենք և առաջին աճի հնարավորությունները դա արտահանման աճն է։ Պետք է ասեմ, որ նաև կուրսներ ենք ունեցել ունենք թեթև արդյունաբերության առումով, ինչը բավականին, այսպես ասած, կարող է մեր արտահանման աճը մեծացնել, հատկապես դեպի ԵԱՏՄ, ինչի դեպի ԵԱՏՄ, որովհետև հենց ԵԱՏՄ-ն է առաջին հերթին սպառում պատրաստի արտադրանքը, որը ապահովում է և աշխատատեղեր և համախառն արդյունքի աճամբ ավելի մեծ տեմպերով, կամ թե հումքի արտահանում, հումքի արտահանման առումով, այո, ունեցել ենք աճ անցյալ տարի, կարծում եմ նաև այս տարի այդ 2% աճը դրանով է պայմանավորված, որովհետև համաշխարհային շուկայում գունավոր մետաղների գները զգալի աճել են և դարել են մոտ 1 տարի առաջի 5000 էր 1 տոննա, օրինակ պղինձը, հիմա հասել է գրեթե 9000-ի, ես կարծում եմ, որ դրանով է պայմանավորված, այստեղ, բայց նույնպես էլի խնդիր ունենք, այսինքն կառուցվածքը միշտ պետք է նայել արտահանման և համախառն ներքին արդյունքի, ինչի աշվին եք անում, եթե դա իսկապես միջազգային շուկայում գների աճով է պայմանավորված, այն էլ հումքի, որը մոտ չի վերամշակվում, ի դեպ ասեմ, այն աստիճանի, որ ապահովի լրացուցիչ աշխատատեղեր և լրացուցիչ նոր ստեղծված արդյունքի իր մեջ պարունակի, ապա այստեղ այդ կարգի տնտեսական աճը ես չեմ կարծում, որ դրական է։ Անցյալ տարվա իհարկե բաստողումները կարծես թե շարունակվում են, իհարկե դեր ունեցավ իր նաև պանդեմիան և պատերազմական իրավիճակը, որը դեռևս շարունակում է, լատենտ պատերազմը գնում է, այլ նաև իհարկե կառավարության բացթողումները և հույս տնել, ասենք, այսպես գիտեք, նա կարծում եմ էկոնոմիկայի նախարարությունը միայն այնպես չէ, որ կատարում է մամուլի դեր, հա, որ գիտեք ինչ, այսօր աճեց, վաղը չգիտես, տեմպը մեծացավ, պետք է լուրջ քայլեր արել ներդրումներ ներգրավելու համար, նույնիսկ այս իրավիճակում, ճիշտ է, դեռևս բավականին բարդ է, որտեղ քաղաքական իրավիճակը ազդում է, բայց խնդիրներ կա, որ դեռևս լուծված չէ, և խոսքը վերաբերում է նրան, որ մեր մոտ չկա, ասենք, արժեթղթերի շուկա գոյություն չունի և այդ իրավիճակում ոնց կարող են ներդրումներ արել։ Կենտրոնական բանկը քայլեր արել է փողերի ժանացման վրա, խոսքը վարկային տոկոսադրույքների, բայց դեռևս այստեղ խնդիրներ ունենք, կոռուպցիայի առումով խնդիրներ ունենք, այս խնդիրները հերթով պետք է լուծել, եթե դու մաքուր երկրների ցանկում 50-ի մեջ չես ներգրաված, դա նշանակում է, որ դու 10%-ի կորուստ ես ունենալու արտադրանք արտադրելու, և ինչ որ, այսպես գիտեք ինչա, վերափոխումներ անել, որ հատվածային այստեղ գիտեք այստեղ, դա այդպես հարցը չի լուծվի, պետք է համակարգված բոլոր խնդիրները լուծել և անցնել բաց բաժնետիրական ընկերությունները, որոնք իսկապես ցույց են տալիս շուկա ձևավորել և այդ դեպքում է հնարավոր ներդրումներ անել և վարկային տոկոսադրույքերի իհարկե այստեղ քաղաքականություն կա որոշակի, որ դեպի նվազման միտումը ինչ-որ չափով ապահովել, չնայած ասացի, որ կենտրոնական բանկը ի տարբերության կառավարության ավելի ակտիվ է գործում և փորձում է խնդիրներ լուծել և ասեմ կոռուպցիայի առումով և իհարկե կարևոր է, շատ կարևոր քայլ է, եթե դու ունես էժան ռեսուրսներ, էժան ասենք, այդ դեպքում քո ներդրումները կարող են շատանալ, այսինքն պետք է ակտիվ լինել, մեր շահերը հստակ պաշտպանել և անցնել, այսինքն զուտ ասենք օգտագործել օրինակ գազի գների ձևավորման համար և շուկայական հարաբերությունները և
օգտագործելու իր դաշնակցային հարաբերությունը, այն վիճակը, որ միայն ինչ-որ զանգով գին են որոշում, այդ վիճակը անթույլատրելի և դա իհարկե չի նպաստում ներդրումներին։ Այս հիմնական գործոնները ես նշեցի, այլ գործոններ կա, և բոլոր ուղղություններով ես կարծում եմ պետք է աշխատի նաև էկոնոմիկայի նախարարությունը, այլ ոչ թե ասենք այսպես սիգնալ հաղորդի, որ գիտեք ինչ է, միջազգային գները օրինակ ինչով ա դա պայմանավորված, աճել են համաշխարհային շուկայում այ մեր արտահանվող, այն էլ այլ մտածի նրա մասին, հումքի մասին է խոսք, այլ մտածի նրա մասին, թե ինչպես անել, որ ավելացված արժեք ստեղծի, ավելի մեծ ասենք գունավոր մետաղների հումքի վրա, և այդ խնդիրները լուծելուց հետո հայտարարել։ Գիտեք, մենք սպասում ենք էկոնոմիկայի նախարարից ոչ թե թվեր, այսինքն աճ, այն քայլերը, որ իրականացվել են և դա բերել են համախառն ներդրումների աճին համապատասխանաբար, այսինքն նույնպես այստեղ պատճառահետևանքային կապերը ես կարծում եմ չի կարելի խեղաթյուրել։